Գործընկերներս ինձ փոխանցեցին, քաղաքացիական պայմանագրի վարչության նիստը ավարտվել է, լրագրողներին հաջողվել է մի քանի հարց ուղղել իշխանականներին։ Նրանցից Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը չի կասկածում իր կուսակցության կայքի հրապարակմանը, թե իբր ընդդիմությունը հեղաշրջման պլան ունի, բայց պաշտոնյան այդ մասին խոսում է ընդհանուր գծերով, պնդելով, թե 2018-ից ի վեր Հայաստանում նման երևույթներ նկատվել են։ Հարգելիներս, դա միայն մամուլում շրջանառվող տեղեկատվություն չի։ Դա այն իրողությունն է, որում մենք ապրում ենք, ու նվազագույնը 2018 թվականից սկսած, բայց 2020 թվականից սկսած տարբեր շրջափուլերով այդ ակտիվությունները տարատեսակ, այդ փորձերի մենք ակնհայտ տարբեր հատվածներում տեսնում ենք, տեսնում ենք հասարակական կյանքում, տեսնում ենք լրատվամիջոցներում, տեսնում ենք տարբեր գործիչների խոսույթում եւ ակնհայտ այն պրոցեսները, որոնք որ նկարագրվում են այդ փաստաթղթի մեջ, դրանք նոր չեն, դրանք այսպես ասած պլանավորված տարբեր խմբերի կողմից, որոնք որ համապատասխան պատրաստություն են անցնում, ամեն անգամ նմանատիպ փորձեր լինում են, որ ձախողված է լինելու որևէ նմանատիպ փորձ, կարծում եմ, հենց պարբերաբար մենք տեսել ենք 2023 թվականին հենց Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների ընդունումից հետո ակտիվ ստեղ սկսեցին բաներ, խժդժություններ։ Հարգել այդ բոլոր պրոցեսները 2020 թվականի նոյեմբերի 10-ին մենք այդ տեսել ենք։